Բարի գալուստ Միասնական սոցիալական ծառայության Աշտարակի տարածքային կենտրոն։ Ես Սոնան եմ, զբաղվածության խորհրդատու։ Ստանձնել եմ միջնորդի դերը աշխատաշուկայի երկու կողմերի, աշխատանք փնտրողների եւ գործատուների միջև։ Շատ սիրում եմ զբաղվածության խորհրդատուի դերը, որը գնահատում է յուրաքանչյուր դիմողի կարիքները, կարողությունները, համադրում այն եւ կատարում ուղղորդված միջնորդավորումներ։ Զբաղվածության մասնագետների աշխատանքի արդյունքում մարդիկ հնարավորություն են ունենում գտնել իրենց ուզած աշխատանքը։ Դա լինի վերապատրաստումների կարճաժամկետ, ուսուցման կամ պրակտիկայի մեխանիզմով կամ ուղիղ գործատուի մոտ ուղղորդման։ Դա այն մարդն է, որը ձեռքը բռնած քաղաքացու հետ միասին փորձում է օգնել դուրս գալ դժվարին իրավիճակից կամ չհայտնվել դժվարին իրավիճակում։ Միասնական սոցիալական ծառայության կողմից մատուցվող համալիր ծառայությունների համատեքստում առանցքային կարևորություն ունեցող բաղադրիչ է բնակչության զբաղվածության ապահովումը, որն իրականացվում է Միասնական սոցիալական ծառայության 49 տարածքային կենտրոնների կողմից։ Տարածքային կենտրոնում իմ առաջին այցելությունը սպասվածից ավելին էր ու աշխատակիցը դիմավորեց ինձ շատ բարեհամբույր։ Լսելով իմ հմտությունների ու կարողությունների մասին անմիջապես կապ հաստատեց գործատուների հետ։ Առաջին անգամ եմ համագործակցում Աշտարակի տարածքային կենտրոնի հետ, շատ արդյունավետ էր, արդյունքում գտել եմ հիասքանչ գործընկեր։ Մեզ մոտ զբաղվածության ծրագրով վերապատրաստել ենք բազմաթիվ հրուշակագործների, որոնք գտել են իրենց աշխատանքը։ Ես ինձ անմրցունակ էի զգում, քանի որ հմտություններս բավարար չէին, բայց վերապատրաստման արդյունքում ավելի ինքնավստահ եմ ու այսօր լիարժեք աշխատում եմ։ Ես իսկապես շատ ուրախ եմ, որովհետև գտել եմ իմ սրտի աշխատանքը։ Սոցիալական գործընկերության շրջանակներում իհարկե զբաղվածության մասնագետի դերը կարևոր է, քանի որ զբաղվածության մասնագետն է հենց այն առաջին օղակը, որի հետ պիտի շփվի աշխատանք փնտրողը, եւ կարևոր է, որ զբաղվածության մասնագետը լինի այնքան վերապատրաստված, որպեսզի մինչեւ աշխատաշուկա մտնելն աշխատողին արդեն տեղեկացնի նրա տարրական բազային աշխատանքային իրավունքների մասին, որպեսզի ունենանք արդեն բանիմաց աշխատաշուկայում աշխատողներ։ Մեր հիմնական ակնկալիքը, բացի իրազեկման բնույթի իր գործառույթից, բացի իրավակարգավորումների տեղեկացնելուց, նաև գործատուների պահանջմունքների, կարիքների բացահայտումն է, ուսումնասիրելով նաև այսօրվա ռոբոտաշինության, ավտոմատացման, մեքենայական ուսուցման բոլոր տենդենսները, կարողանա ինքը ներկայացնել, որ մասնագիտություններն են մոտակա 5 տարվա ընթացքում պահանջված լինելու, որոնք են պահանջարկը թուլացնելու եւ ըստ այդմ նաև իրենք այդ կոնտեքստով ուղղորդեն աշխատողներին դեպի գործատուներ։ Աշխատանք փնտրող անձին տրամադրվող անվճար ծառայությունները մասնագիտական կողմնորոշման, կարիերայի ուղղորդման, զբաղվածության ծրագրերի, դասընթացների, վերապատրաստումների, գործատուների հետ փոխգործակցության պատշաճ մակարդակով իրականացումը ապահովելու համար աշխատանքի միջազգային կազմակերպության աջակցությամբ ներդրվում է միջազգային չափանիշներին համապատասխան զբաղվածության խորհրդատուի վերապատրաստման եւ հավաստագրման համակարգը։ Մեր նպատակն է, որպեսզի քաղաքացիները ստանան որակյալ սպասարկում բարձրակարգ մասնագետի կողմից։